Խորհրդային գաղափարախոսությունը տասնամյակներ շարունակ շատ մտավորականների առջև փակել էր դեպի Հայաստան դուռը։ Այսպիսին էր ճակատագիրը նաև արձակագիր քննադատ Հակոբ Օշականին։ Այսօր էլ Հայաստանում ես Փյուրքում նա քիչ ծանոթ է, հակառակ գրական իր մեծ վաստակի։ Հայտնի համալսարաններ ու դպրոցներ չէր ավարտել, բայց ստեղծագործական հսկաներ ուժն ու տաղանդը մասնագետներն անգնահատելի են համարում։ Այնքան հմայքը մեծ է, այնքան խորքը մեծ է, այնքան ծավալը մեծ է, այնքան շունչը մեծ է, որ անգարելի է, որ անգամ որ հաղորդակցություն իրեն, անգարելի է, որ հեռանասիր մի, անգարելի բանի ազգա։ Գարնե գտանի քեզ իր հոսանքի մեջ այսպես, և այլևս երբեք չես կրնար ձերպազատվել իր հմայիկներեն։ Հավանաբար ինքն իր մասին դատելով իր տողով պիտի ասեր, կյանքի պարտեզներեն վռնդվածը և չէր սխալվի, որովհետև իր ստեղծագործությունը, իր կենսագրությունն էր, նաև մեր ժողովրդի կենսագրությունը, կրքերով, ցավերով, հաղթանակով ու պարտություններով, ինքնանորոգումով ու փտրտոխով։ Պոլսի մերձակա Բուրսաքաղաքում ծնված պատանին շատ արագ մտավ գրական կյանք։ Հակոբը դեռ չէր ծնվել, երբ Ավետման Տոնին բարեկամուհին մորն ասաց, թե երազում տեսել է, որ տղա է ունենալու, ով մեծ մարդ կդառնա։ Վաճառական, մեծահրուստ, անցավ մոր մտքով, գրողի մեծ լինելը նա չէր պատկերացնում։ 1915-ին Հակոբ Օշականին հաջողվեց ողջ մնալ և դառնալ կենդանի վկայություն իր ստեղծագործությունների համար, իր լսածը, տեսածը, զգացածը պատկերող։ Հիմնական թեման հայ ժողովուրդն է, անշուշտ, և նաև անոր գապված եղերնը, վերաբրումի հարցերը, և նաև քրագանությունը իպր վգայություն այն սերունդեն, որոնք մեկներինք, և որը հաջողեցավ ազատիլ 1915-ին, ուրեմն ինք որոշապով մը վգայ է, և վերջին կրողը արեմ դահայ։ Թուրքի հոգեբանությունը լավ էր ճանաչում, ասում են Հակոբ Օշականի գրական ժառանգությունն ուսումնասիրող մասնագետները։ Հայ և թուրք համայնքների հակասություններն ու խնդիրները նա ներսից էր տեսնում։ Հայ մարդու խորքը և թուրք մարդու խորքը, այս երկու ժողովուրդներուն, ուրեմն հակատրությունները, բարեկամությունը, անտիմությունը և այն և այն, իր բուն հարցը այս երկուքին վերլուծումն է, այս երկուքին հասկացողությունն է, եթե կուզես ասել, այս երկուքին լուսավորումն է, բայզարությունն է, խորքն է։ Հակոբ Օշականին հաջողվեց փրկվել 1915-ի ջարդերից, բայց ոչ դրանց սարսափելի հիշողություններից։ 1948-ին նա պատրաստվում էր այցելել Եփրատի ափեր, անթաղ ու անհայտ նահատակների գերեզմանները տեսնելու, սակայն չհասցրեց։ Մեկնելու գիշերը Հակոբ Օշականի համար վերջին է եղավ։ Լուսինե Ղարիբյան, Ավետիստավյան, Երկիրն այսօր։